Դիկին Բիշարյան, հիմա քննարկումները այսպես շարունակվում են 100% համամասնական ընտրակարգին անցնելու շուրջ, որ փուլում են եւ արդյոք անհրաժեշտությունը կա դեռ քննարկելու այդ հարցը։ Հրապարակային արդեն ասված է, որ բոլոր քաղաքական ուժերը, ովքեր կողմ են 100% համամասնական ընտրակարգին, համաձայնվել են միասնական աշխատելու եւ առաջարկություն անել ընտրական օրենսգրքում փոփոխությունների եւ ոչ միայն 100%, այլ բազմաթիվ այնտեղ առաջարկություններ կան, հոդվածներ կան, որոնք փոփոխության ենթակա են ազատ արդար ընտրություններ ապահովելու համար։ Մենք դրել ենք մի սկզբունք, որ այստեղ պետք չի խոսել հեղինակային իրավունքի մասին, թե ով է սա կազմակերպում, թե որ քաղաքական ուժի կողմից է, այլ պարզապես մենք ուզում ենք, որ իրականացենք այն, ինչ գտնում ենք, որ այսօր պետք է ընտրական օրենսգրքում տեղ գտնի։ Ինչպես հայտնի է, կարևոր հարցերից մեկը երկրում կառավարման համակարգի փոփոխության 100% համամասնական ընտրակարգի անցումն է։ Այն չպետք է բնականաբար դիտարկել որպես միայն պարլամենտի կուսակցական ցանկերով ընտրություն, այլ նաև խորհրդային եւ որակական փոփոխություններ ենթադրում ողջ քաղաքական համակարգում։ Առաջին հերթին նշանակում է մեծամասնական ընտրակարգի վերացում, իսկ մեծամասնականի ընտրակարգը այսօր 90-95% դեպքում օգտագործվում է միշտ օլիգարխիային առաջմղելու եւ ազգային ժողովում մշտապես տվյալ պահի իշխանության վերարտադրությունը ապահովելու տեսակետից։ Մենք հույս ունենք եւ պատրաստ ենք, որ սահմանադրական փոփոխությունների մակարդակում երաշխավորվի անցումը 100% ընտրակարգի եւ ամբողջ ընտրական օրենսդրության վերանայում։ Մենք չենք մասնակցում որևէ քննարկման, որևէ հանձնաժողովի չենք մասնակցում, դրա կարիք չունենք։ Մենք խորհրդարան եկել ենք այդ խնդրի լուծման խոստումներով նաեւ։ Մենք ներկայացրել ենք 1 տարի առաջ մեր օրենքի նախագիծը, այն շատ լուրջ բծախնդիր մշակված է, մեր ընտրական համակարգի բոլոր թերությունները ըստ մեզ մաքրված են օրենքի նախագծի մեջ, որտեղ ձեր ասած հարցը մի էլեմենտն է, 100%-անոց համամասնական բնականաբար մեր ուզածն է, դրան գումարած ցուցակների հրապարակելը հաջորդ օրը, մեզ համար դա սկզբունքային է։ Ցուցակները մաքրելը բոլոր այն մարդկանցից, ովքեր Հայաստանում չեն տարիներ շարունակ, հանձնաժողովների նոր ձևավորման կարգը, քվեարկության կարգը, այսինքն մենք շատ լուրջ, շատ մանրամասն, շատ երկար քննարկումների արդյունքում ունենք ստեղծել ենք մի կարճ, կոնկրետ, շատ կոմպակտ օրենքի նախագիծ, որը անցյալ տարի դրել ենք քվեարկության։ Ինքան հստակ է, ի՞նչ նախագիծ։